Երեք մեկ եկա Ամերիկայում հանգրվանած, թե բա Գևորգ Պետրոսյանի տարել են բանը, իբր Ծառուկյանը հանձնարարը ինձ նսել, արա տես տաղակա ես երկրում կարանցին ասեմ ասնի, հելա թո մեկը հիմա էլի բաղթը փորձի ասի ես եմ եղել դրա հանձնարարություն տվող, նաև իրան ինչ եմ սարկում, շաքարաքրոր, շաքարաքրորը գիտեք, փայտա հետը մցրած բանը, կենթանիա, մենք տեսեք դրան ես ինչ եմ սարկալ, հետո մետ ով անձի կարանտանին նսեմ ասնի, արա ամոչ չունեք դուք, ես ինչ թեզեր եք դնում շրջանառության մեջ, այ կենթանիներ։ Պարոն Պետրոսյան, հիմա